Arachica Harta Zuitin Tatcum, men cocknec de proce hasaknerit în ognări, husapel copit să halnerit, e vocner ierehanerin, sirel de proce. Mai dicneri acum bume hocheban Emma Arzievan. Vocciun Emma? Deset zruiți dacă încă lumem gorțina ca în holurtner, voronc pitanic line în deproța hasaknerit în ognerin. Inci pet che aniți în ogă, vor pisi ierehan siri de proță, siriu suci, evi de asalanținerin. Սկսեմ թերևս ամենագլխավորից, որ յուրաքանչյուր երևույթի նկատմամբ պատկերացումները ձևավորվում են ընկալումներից, և այդ ընկալումները բնավել կարող են մերը չլինել, այլ մեր անգիտակցականում ներդրված լինեն մեր համար հեղինակավոր մարդկանց կողմից, որպես օրենք դրանք ծնողներն են լինում։ Եվ այդ նույն սկզբունքով ամենալավ երևույթի նկատմամբ ես կունենամ բացասական պատկերացումներ, եթե ի սկզբանե սերմանվել եմ բացասական ինֆորմացիայով, և ամենադժվար իրավիճակը ես կհաղթահարեմ շատ հեշտությամբ, եթե իմ կողքին լինեն օգնականներ, ովքեր որ պարբերաբար կխրախուսեն ինձ, ադեկվատ գնահատականներ կտան իմ վարքին, և որ ամենակարևորն է, սխալվելու հնարավորություն ինձ կտան։ Կուզեի շեշտես հենց վերջին նախադասության վրա դնել, որովհետև շատ դեպքերում ծնողները այդ սխալվելու հնարավորությունը չեն տալիս իրենց երեխաներին։ Օրինակ, ծնողները շատ դեպքերում դաստիարակում են իրենց երեխաներին, իրենց գերգիտակցական մղումներով, ստեղծում են իրենց պատկերացրած իդեալ ալական պայմանները երեխայի համար, հագուստ, սնունդ, ուսման հնարավորություն, որոշ դեպքերում նաև ինչ-որ լրացուցիչ խմբակներ, որոնք որ նպաստում են երեխայի անձի զարգացմանը, և նույն իդեալականացած վարքը սպասում են նաև երեխայի կողմից, ոչ այլ բոլոր տեղերում կփայլի և կարդարացնի սպասելիքները, այո, իրավիճակային օրինակ, երեխան ստացել է ցածր գնահատական, եկավ տուն և այդ մասին հայտնում է ծնողին, այստեղ շատ կարևոր է, թե ինչպիսին կլինի ծնողի արձագանքը։ Միանշանակ կարևոր է, թե ինչպիսին կլինի արձագանքը, պարտադիր չի էլի եմ կրկնում, որ դա լինի նկատողություն, դա կարող է լինել նաև դեմքի արտահայտությունը, որով ծնող, այո, մեկ բառ, այո, մեկ հայացք, և դրանով ծնողը ցույց կտա, որ չէր սպասում երեխայից նմանատիպ սխալ, և երեխան արդեն դպրոցը դիտարկում է որպես միջավայր, որտեղ որ սխալվելու հավանականությունը չափից շատ մեծ է, նույն թելադրության մեջ ստորակետը բաց թողելը, բարի մեջ որից է մոռանալ գրելը, կամ դասամիջոցներին բարձր գոռալը, վազելը, ընկնելը, և դա գրավում է սկզբում ուսուցչու բացասական վերաբերմունքը, ինչն էլ փոխանցվում է արդեն ծնողի վրա։ Լավ, ինչպես պետք է արձագանքի ծնողը։ Շատ դեպքերում ծնողներ ուղղակի շատ մեծ պահանջներ են երեխայի դեմ դնում, էլի վերադառնանք այդ իդեալական վարքին, որ ծնողը թաքուն ձևով սպասում է, որ իր երեխան ամենտեղ առաջինը կլինի, որ բարձր միավորներ կունենա, նրանից չեն դժգոհի, այո, նրանից չեն դժգոհի, և երբ որ երեխան նմանատիպ սխալ է թույլ տալիս, առաջին բանը, որ ծնողը պետք է անի, առաջին դեպքերում փոքրիկ սխալների դեպքում ցույց չտալ դժգոհությունը, հիասթափությունը, ափսոսանքը, որ դու չհամապատասխանեցիր այն վարքին, որը որ ես քեզանից սպասում էի, այլ փորձել դուրս բերել դրդապատճառները, ինչի երեխայի մոտ չի ստացվում այս կամ այն վարքը, ինչու են այդ թելադրությունները այդքան սխալներով գրում, միգուցե խնդիրը ոչ թե ինտելեկտուալ հնարավորությունների մեջ է, այլ ուղղակի երեխայի մոտ ուշադրության ցրվածություն է, և պետք է ուղղակի մասնագետի դիմել։ Հաջորդ կարևոր կետը որն է, որի վրա պետք է ծնող ուշադրություն դարձնի։ Նախ, եթե կա արդեն իսկ վատ վերաբերմունք, բացասական վերաբերմունք դպրոցի նկատմամբ, ծնողի կողմից, սա գլոբալ խնդիր է, որը որ իր մեջ ներառում է մանրուքներ, նրբություններ, որոնք մենք հակված ենք անտեսելու, թաքցնելու, բայց այդ գլոբալ խնդիրը լուծելու համար անհրաժեշտ է հենց առաջին հերթին ուշադրություն դարձնել այդ մանրուքների վրա, որպես պատճառներ բերեմ, ընտանիքում արդեն իսկ դպրոցը ասակ երեխաների առկայությունը, ովքեր որ օրինակ են ծառայում այն երեխայի համար, ով նոր պետք է դպրոց գնա, և երեխան ուշադիր հետևում է իր դպրոցը ասա քրոջ և եղբոր ու ծնողների վարքին, և նա տեսնում է, որ ծնողների կողմից անդադ կան պահանջներ, պարտավորություններ, սահմանափակումներ, որոշ դեպքերում այդ դասապրոցեսը վեր է ածվում ընտանեկան ամբողջական խնդրի, այո, լացի, որոշ դեպքերում ծեցի, և երեխան արդեն հասկանում է, որ ինչ-որ մի օր երեք տարեկանից սկսում է չսիրել դպրոցը, այո, ինքն էլ է գնալու դպրոց, և այդ դպրոցը կանգնելու է իր և ծնողների անմիջական հարաբերությունների մեջտեղում, խաթարելու է նրանց անմիջական հարաբերությունները։ Այսինքն ծնողի վերաբերմունքը դպրոցի ուսուցչի և դպրոցական միջավայրի հանդեպ փոխանցում է միանշանակ երեխային, եթե երեխայի ներկայությամբ ծնողը ուսուցչի վերաբերյալ ինչ-որ վատ
կամ բացասական կարծիք է հայտնում, ասում են, որ այդ ինչ դպրոց է եւ այլն, երեխան ակամա, հա, սեփական կարծիքն է դարձնում ծնողի, որտեղ ծնողը երեխայի համար հեղինակավոր, որոշ դեպքերում նաեւ ծնողները անգիտակցաբար օգտագործում են հետեւյալ նախադասությունները երեխայի ներկայությամբ, օրինակ, դե որ գնաս դպրոց, արդեն պետք է ուշադրությունդ միայն քո դասերը լինեն, պետք է մոռանալու ես խաղերը, մուլտֆիլմ դիտելը, բակիչնելը կամ քո ուսուցչուհին եւ դասղեկը հո մամայի պես չէ, որ քո բոլոր սխալների վրա աչք փակի, նա դրա համար քեզ երկուս է դնելու, քեզ պատժելու է, այսինքն եթե ինչ որ մի երևույթ այս կամ այն չափով խոցում է իմ սիրելի զբաղմունքները, ես արդեն իսկ բացասաբար եմ ընկալում այդ երևույթը, նույնիսկ ամենալավ երևույթը։ Հիմա ուզեմ խոսել նաեւ ավելի բարձր դասարաններում ծնողի պատճառով դասընկեր երեխա փոխհարաբերությունների շեղումների մասին, որովհետև երբեմն մեր սխալ մեկ վարքագիծը, մեկ վեճը, մեկ նկատողությունը ուսուցչին կամ ոչ կորեկտ արված քայլը հետագայում դառնում է պատճառ, որպեսզի դասընկերները երես թե կեն երեխայի չշփվեն նրա հետ, պիտակավոր են նման, մենք բազմաթիվ այդպիսի դեպքեր գիտենք։ Շատ դեպքերում, երբ որ ես նշեցի ծնողները շատ մեծ պահանջներ են դնում երեխայի առաջ, այդ նույն պահանջները նաև ծնողը դնում է իր սեփական անձի առաջ, նա փորձում է ամեն կերպ ներգրավել երեխայի առօրյայի մեջ, բայց դա պետք է անել ճիշտ չափաբաժիններով եւ հարց տալ, արդյոք ես չեմ խախտում իմ երեխայի սեփական սահմանը, արդյոք ես չեմ մտածում իր փոխարեն։ Որոշ դեպքերում ծնողները իրենց վրա են վերցնում նույն դասապատրաստման ընթացքը, իրենք են գրում երեխայի տնայինները, որ երեխաները արտագրեն, այսինքն կոտրում են այդ ինքնույնությունը եւ արդեն հասուն տարիքում երեխան ձեռք է բերում կախյալ վարք, որովհետեւ նրան պետք է առաջնորդ իր մայրիկի կամ հայրիկի նման, ով իրեն ուղղորդի, ցանկանալի որ ծնողները ինչքան էլ հետևողական լինեն իրենց երեխայի նկատմամբ, դա շատ ողջունելի է, բայց կան իրենց չափը, թողնեն ինքնույնություն, թողնեն զարգացման տեղ իրենց երեխայի համար, նույնը կարող ենք տեսնել նաեւ դպրոցական միջավայրում, շատ դեպքերում ծնողը կարող է հանդես գալ հենց դասարանում եւ որոշի իր երեխան ում կողքը նստի, որովհետեւ այս երեխան ավելի պարտաճանաչ է կամ ավելի խելացի է, կամ դասի ժամանակ իմ երեխայի ուշադրությունն է իր վրա սևեռում, իմ երեխային խանգարում է, այսինքն արտաքին բոլոր գործոնները ծնողը փորձում է բացառել, իհարկե դրական նպատակներով է դա անում, բայց քրտին սահմանն է խախտում, սահմանն է խախտում, այո, չի թողնում որ երեխան ինքնուրույն լինի, ուշադրություն դարձրեք ծնողները, թե առավոտյան ինչպես եք ձեր երեխային քնից արթնացնում, որովհետև դա կապահովի երեխայի ամբողջ օրվա տրամադրությունը, այո, առաջին բանը, որ երեխան պետք է տեսնի առավոտյան, դա իր մայրիկի ժպիտն է, քնքշությունն է, ջերմությունն է, քանի որ նա իրոք ծանրաբեռնված օր է ունենալու դպրոցում, երկրորդը խուսափեք այն արտահայտություններից, որոնցով որ դուք ձեր երեխային դպրոց եք ուղարկում, որ այսօր լավ գնահատականներով պարտադիր կվերադառնա, համարցակվես, վատ քեզ պահել, վայրենություն ստանալ, այո, ավելի ճիշտ կլինի որ ձեր երեխային ուղակի հաջողություն մաղթեք եւ խնդրեք որ նա մի փոքր ավելի ուշադիր լինի ուսուցչու պահանջներին, եւ երրորդ կարևոր բանը որ կցանկանայի նշել, եթե ծնողները հնարավորություն ունեն ինքնուրույն երեխաներին տանել դպրոց, սա մի քանի անգամ ավելի լավացնում եւ մեղմացնում է իրավիճակը, քանի որ տնից մինչև դպրոց ընկած միջակայքը մենք կարող ենք օգտագործել երեխայի ճանաչողական գործընթացները զարգացնելու տեսանկյունից, այսինքն մի կողմ թողնել առօրյա հոգսերը, դպրոցին վերաբերվող խնդիրները, ուղղակի հիանալ միջավայրով, բնության երևույթներով դուրս բերել եղանակային պայմանների դրական եւ բացասական կողմերը, այսինքն այս պարագայում զրուցել երեխայի եւ այդ ժամանակահատվածը չօգտագործել դասեր կրկնելու համար, այո, որովհետեւ որոշ դեպքերում ծնողների գերխնդիրն է լինում երեխային տնից ուղղակի դպրոց հասցնելը, ես էլ շատ դեպքերում ինքս վրնասնում եմ այն վարքի վրա, որ ճանապարհին, երբ որ ինչ-որ տեղից տեղ եմ տեղափոխվում, փորձում եմ արտաքին ազդակների վրա քիչ ուշադրություն դարձնել, այլ իմ նպատակն է լինում միայն ֆիքսված կետին հասնելը, բայց ծնողները կարող են ավելի խելամիտ օգտագործել այս ճանապարհը երեխայի հետ անմիջական զրույց տանելով, եւ որպես վերջաբան ցանկանայի նշել, որ յուրաքանչյուր մարդու բազային պահանջմունքներին
պատկանում, սիրված եւ ընդունելի լիներ հասարակության մեջ։ Եթե հանկարծ նողները ֆիքսել են, որ իրենց երեխան այդքան էլ սիրված չէ դասարանի կողմից, շատ շուտ պետք է դուրս բերել այդ պատճառները։ Եթե այդ նողը ինքնուրույն չի կարողանում այդ պատճառը վերացնել, անհապաղ պետք է դիմել մասնագետի, որովհետեւ եթե դպրոցական տարիներին երեխան վերցրել է չսիրվածի կերպարը, պիտակը իր վրա, չի բացառվում, որ նա այդ պիտակով այո, հասուն կյանք կմտնի։ Շնորհակալ եմ, հիմա գործնական խորհուրդների համար։